կրթությունը նորաձև է շարժման մասին։ Անկեղծ ասած, Տիկին Կյուրեղյան, ձեր հարցը ինձ շատ հասկանալի չի, որովհետև կարծում եմ, որ եթե մենք խոսում ենք այն մասին, որ մարդիկ պիտի իրենց վրա աշխատեն, պետք է հասկանան, թե որտեղ են իրենց գիտելիքի այդ թվում բացերը և դրանք փորձեն լրացնեն, այդտեղ ոչ մի նորություն չկա։ Եվ եթե մենք ունենք այդ շարժումը, որը աջակցում է մեծահասակների կրթությանը և ոչ միայն, որը աջակցում է մեր հասարակության ներսում առկա խնդիրների ձևակերպմանը և այդ խնդիրների շուրջ աշխատանքին, դա չի կարող որևէ ռազմավարությանը խոչընդոտել։ Դա գալիս է լրացնելու ցանկացած ռազմավարություն, որովհետև կարծում եմ մենք ունենք մի ռազմավարություն, դա մեր երկրում մարդկային կապիտալի զարգացումն է, յուրաքանչյուր անձի լիարժեք իրացումն է և ցանկացած խոսակցություն, ցանկացած ռեֆլեքսիա տանում է դրան։ Այս խոսակցությունն էլ է ռեֆլեքսիայի մի ձև, եթե մենք դրան ճիշտ վերաբերվենք։ Եվ եթե դուք հանրային հարթակների ձևավորման, որտեղ մարդիկ խոսում են կարևոր հարցերից, պրոբլեմ եք տեսնում, ես այդ պրոբլեմը երբեք չեմ տեսել ու չեմ տեսնի, ու ես այդտեղ չեմ հասկանում ձեր հարցադրումը, ինչու պետք է ես դրա հանդեպ ինչ որ այլ վերաբերմունք ունենամ։ Ես կարծում եմ, որ այդ խոսակցությունը կարևոր է, ես կարծում եմ, որ ընդհանրապես ինչքան շատ մարդիկ խոսեն և հասկանան իրենց պրոբլեմները, այնքան մենք ավելի շատ հնարավորություններ կունենանք այդ պրոբլեմները լուծելու։ Շնորհակալություն։ Արձագանք տիկին Անդրեասյան։ Տիկին Կյուրեղյան, մի րոպե, դուք չեք կարա ասեք, տիկին Կյուրեղյան, տիկին Կյուրեղյան, դուք չեք կարա ասեք արձագանք ու արձագանք եք։ Ես եմ ասում արձագանք, դուք արձագանք։ Սա կանոնակարգի պահանջ է։ Դուք չեք կարա, դուք չեք նախագահում նիստը, անջատեք խոսափողը, ես ձեզ արձագանքի հնարավորություն կտրամադրեմ։ Ինչ է նշանակում միացնել խոսափողը, ասել արձագանք ու արձագանք էլ, դա նորմալ է։ Հա, կասեմ, տիկին Կյուրեղյան, ի դեպ կրթվել նորաձև է շարժման հետ կապված, ձեզ ուզում եմ տեղեկացնեմ, որ շարժումը շատ բաց է և բոլոր քաղաքացիների առջև, բոլոր տեսակի քաղաքական հայացքներ ունեցող քաղաքացիների առջև, դուք կարող եք ինքներդ գրանցվել, գնալ այդ խոսակցություն լսել և հասկանալ, արդյոք պետք է տիկին Անդրեասյան ինչ-որ լիցենզիա տար այդ շարժման համար, թե ոչ, արդյոք ինչ-որ խնդիր կա այդտեղ ոլորտային, թե ոչ, և հետո ոնց որ իրազեկված ձեր քննադատությունը փոխանցեք մեզ, ես վստահ եմ ձեզ սիրով կընդունեն այդ քննարկումներին և սիրով կլսեն նաև ձեր տարբերվող դիրքորոշումները։